Bobandar Kusuna Kanadın Merinlerine Gormin Çeverik Vazlar Ud Tıvakan ve Yerevan'ın Ambohçakan Değakan İkna Karavarman Hamakar Kineri Dönümü Menk Yerevan'ın Unayın Yerevan'ı Kağa Kapet Petakan Tarasıkayın Karavarman Marmili Karkavi Çako Yev Unayın Tağayın Hamayınkner Vörpesli Arjek Değakan İkna Karavarman Marmili Yev Bınakanabar Yerevan'ı Kağa Kapet'ı Kağa Kapet Aran'ı Unayı Goroşaki Zavallov Ընդունված İravakan Akter որոնց իրավահաջորդը Երևանի քաղաքապետը որպես տեղական ինքնակառավարման մարմին չի հանդիսանում։ Այդ ակտերից որոշակի մասը ունեն իրավական ուժ, դրանք գործող իրավական ակտեր են, կարգավորում են որոշակի հարաբերություններ քաղաքացիների, տնտեսվարողների, սուբյեկտների եւ Երևանի քաղաքապետանի որպես կրկնում եմ տարածքային պետական կառավարման մարմին եւ իրենք ամբողջությամբ լեգիտիմ են։ Սակայն եւ դրա իրավահաջորդը բնականաբար հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը, իդեմս Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ամեն կոնկրետ դեպքում իր լիազորված մարմինների։ Բայց շատ հաճախ այդ իրավական ակտերում անհրաժեշտ է լինում կատարել որոշակի ուղումներ, փոփոխություններ, հիմնականում տեխնիկական բնույթի փոխվում են փողոցների անուններ, փոխվում են ամենատարբեր հողային հարաբերություններ եւ իրավական ակտերը հապուղային վիճակում են հայտնում, որովհետև նրանցում փոփոխություններ կատարելը դառնում է անհնար, այնուամենայնիվ, որովհետև ինստիտուտը, ով ընդունել է իրավական ակտը, չկա, իսկ այն ինստիտուտը, որը այսօր պատասխանատու է այդ իրավահարաբերությունների համար, մասնավորապես հասցեներ, հողեր, սխեմաներ, հատակագծեր եւ այլն, այդ իրավասությունը չունի։